Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականով Հայաստանի արտգործնախարարությունը հերթական դիմումն է ուղարկել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որտեղ որ հայտարարվում է Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության մասին։ Եվ Հայաստանի խնդրանքն է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին ուշադրություն դարձնել Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակին և կանխարգելել ցեղասպանությունը։ Արդեն ապացուցված է, որ ոչ թե կա Լեռնային Ղարաբաղում ցեղասպանության վտանգ, այլ Լեռնային Ղարաբաղում արդեն իսկ տեղի է ունենում ցեղասպանությունը։ Ցեղասպանությունը տեղի է ունենում և զենքով, և այլ ճգնաժամեր ստեղծելով, արհեստական խոչընդոտներ ստեղծելով մարդկանց բնականոն կյանքը Ադրբեջանի գործողություններով խաթարվում է, և մարդիկ չեն կարողանում Լեռնային Ղարաբաղում ապրել ազատ և անվտանգ։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը պետք է իրականացնեին անվտանգության իրական գործառույթներ, բայց Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքերը Լեռնային Ղարաբաղում հերթական անգամ Հայաստանի ժողովրդին ստիպեցին հերթական հիասթափությունը ապրել։ Լեռնային Ղարաբաղում ռուսներին դիմավորեցին լավագույնս, անգամ այդպես Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը վերաբերմունք ցույց չի տվել պատերազմին մասնակցող, բայց Հայաստանում ծնված և մեծացած երիտասարդներին, որոնք Ղարաբաղի համար կռվել են անձնվիրաբար, բայց Լեռնային Ղարաբաղում իրենք ռուսներին են պաշտում, ռուսների համար էլ ռուսական եկեղեցի սարքեց Ծառուկյանը, և այնպես է Լեռնային Ղարաբաղում ռուսները կոպիտացված եկել են և իրենց ոտքը այնտեղ ամրացրել են, հոգևոր տեղը կա, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը իրենց համար ծառայում է, և իրենք այնտեղ ունեն իշխանություն։ Տապալվեց էս ամեն ինչը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, դե հիմա ասեք ռուսներին ինչ-որ լավ բան արեք կամ ռուսների համար այդքան նվիրվածություն ցուցաբերեք, ոչ ոք չի անի։ Իհարկե, գիտակից մարդ, որ հասկանում է, որ Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը պետք է ապահովվեր ռուսական խաղաղապահ զորախմբի կողմից, և երակողմ հայտարարությունը, որը ասում է հետևյալը. Լաչինի միջանցքը պետք է անխափան գործի Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության համար, նրանց կապը պետք է ապահովվի Հայաստանի Հանրապետության հետ տվյալ ճանապարհահատվածով, որի իրագործումը պետք է ապահովի ռուսական խաղաղապահ զորքերը։ Ուր են ռուսական խաղաղապահ զորքերը? Ապահովում են Ադրբեջանի անվտանգությունը, ադրբեջանցի ժողովրդի անվտանգությունը, որոնք գտնվում են Լեռնային Ղարաբաղի այդ հատվածում, փակել են ճանապարհը։ Լեռնային Ղարաբաղի այսօրվա իշխանությունները պետք է իրենց պաշտպանության բանակին և ոստիկանությանը հրահանգ տված լինեին այն ադրբեջանցները, որոնք որ մուտք կգործեն Լեռնային Ղարաբաղի այսօրվա տարածք, այսինքն Ղարաբաղյա և ադրբեջանա շփման գծից ներս դեպի Լեռնային Ղարաբաղ, պետք է գերեվարվեն, և հետագայում բանակցությունների ընթացքում նրանց կարող ենք փոխել մեր հայ գերիների հետ։ Այսպես նախ կպատժվեին ադրբեջանցներ, և հետո կվախենային հետագայում մուտք թափանցել Լեռնային Ղարաբաղի տարածք, և հետո իրավիճակը այսպես ավելի հեշտ ու արագ կարող ենք կարգավորել, այլ ոչ թե հանդուրժել Ռուսաստանի անգործությունը և Ադրբեջանի ագրեսիան մեր դեմ։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, միջևերջ այսօր կրակոցներ են տեղի ունեցել շփման գծում ադրբեջանական հերթական ագրեսիան, խաղաղ բնակիչների ուղղությամբ Ադրբեջանը կրակ է բացել, մինչև այդ արդեն 3 տարածված տեղեկատվության համաձայն Ադրբեջանը խաղաղ բնակիչը գերեվարել Լեռնային Ղարաբաղում, և նաև Ադրբեջանը կրակ է բացել մեր ուղղությամբ։ Սա նշանակում է հետևյալը. Ալիևը փորձում է հող նախապատրաստել ռազմական հերթական գործողության համար, Ալիևը փորձում է հերթական անգամ իր ուժը ցույց տալ Հայաստանին, հայ ժողովրդին, Հայաստանի իշխանություններին, որ ինքը կարող է այդ ուժով լուծել հարցեր, և այդ հարցերը իհարկե
վերաբերվում են Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև պայմանավորվածություններին։ Ասում է Արցախը տուր, որ Հայաստանը չվերցնեմ։ Եվ այս խոսքից հետո ոչ ոք Ալիևին չի քննադատում եւ չի ասում, որ դու իրավունք չունես սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի Հանրապետության հետ, եւ իհարկե ոչ ոք չի խոսում, ոչ ոք ձայն չի անում, եւ Ալիևի լեզուն ավելի ու ավելի է երկարում։ Ռուսական խաղաղապահ զորախումբը, ուշադրություն տեսեք ինչա տեղի ունենում, ռուսական խաղաղապահ զորախումբը գնում է բանակցության ադրբեջանցիների հետ, ադրբեջանցների դիրքի ուղղությամբ սկսում են քայլել, որպեսզի ադրբեջանցների ձեռքից ետ վերցնեն մեր քաղաքացուն, գերեվարված անձին, հետ վերադարձնեն իր տուն։ Ադրբեջանցները սկսում են նրանց ուղղությամբ կրակ բացել եւ նռնակ նետել ռուս խաղաղապահների ուղղությամբ, եւ մեկ ռուս խաղաղապահ թեթե վիրավորում է ստանում, իհարկե ռուս խաղաղապահների զինվածության աստիճանը, ռուս խաղաղապահների հանդերձանքը նրանց թույլ չի տալիս նման դեպքերում վիրավորում կամ առավել ևս զոհ գնալ կրակին։ Բայց միտք այն է, որ Ադրբեջանը այնքան է իր վրա վստահ, որ կրակ է բացում ռուս խաղաղապահների ուղությամբ, չմտածելով հետևյալը, որ մեկ զանգ Կրեմլից ու այդ ադրբեջանական դիրքն էլ, Ադրբեջանն էլ կարող է գոյություն չունենալ, եթե չլիներ ռուս-ուկրաինական պատերազմը, այսինքն Ռուսաստանը ծանրաբեռնված չլիներ այլտեղ ծանր գործողություններով, Ռուսաստանի համար հիմա Ադրբեջանի վերջը տալը կլիներ լավագույն ժամանակահատվածը։ Ռուսաստանի Դաշնությունը կվերացներ Ադրբեջանին ադրբեջանական իշխանություններին էլ հետը։ Ադրբեջանի նախագահը քանի գլխանի է, որ կրակ է բացում ռուսների ուղությամբ, ոչ մի կրակոց ադրբեջանցների կողմից առանց Ալիևին տեղեկացնելու չի լինում։ Սա հասկանում ենք բոլորս, որ անկախ ամեն ինչից բոլոր իրադարձությունների տեղյակնել է Ալիևը և հրաման տվողնել է Ալիևը, ամեն ինչ կախված է նրանից, և հենց նա է, որ որոշելու է, թե Լեռնային Ղարաբաղում ինչպես և ինչ պետք է իրականացվի։ Ժամանակն է Ադրբեջանի նախագահին ցույց տալ, որ Լեռնային Ղարաբաղում ինքը չէ որոշողը, և Լեռնային Ղարաբաղում կա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ, որ